Ողջույն սիրելի հետևորդներ, ունենք ծանրոցներ Թեմուից, ուրեմն այսպիսի կուպալնիկի, այս կտորով կուպալնիկը հաստատ բոլորը տեսել են, սենց, թեպետ ես չեմ սիրում ամբողջությամբ փակ, սիրում եմ միշտ զագար անել թող համար, բայց այս տեսակն էլ էլի պետք է գալիս։ Կաչествոն շատ լավն է, մնում է փորձեմ տեսնեմ լավը կլինի, արդեն սա չեմ հիշում որերորդ կուպալնիկն է, ինչ որ մի բան այն չեն կարած լինում, կամ կարերը չի լավը լինում, կամ ինչ որ դեֆեկտներ է լինում։ Հիմա սա նայում եմ ոնց որ թե ամեն ինչ սիրուն է, իհարկե, սա ոնց որ թե սիրուն է, մնում է փորձեմ հասկանամ, այսպիսի։ Բավականին ծանրոտ է, բավականին որակով է, կտորը բավականին լավն է, այս այսպես։ Էլի ահագին շորեր, պայուսակներ, նմանատիպ բաներ, նվերներ կա, հա, նվերներ երեխաների համար էլ եմ վերցրել, բայց մոռացա բարձրացնել իմ սենյակ, որ ձեզ ցույց տամ։ Այս քեռուս կինն էր խնդրել, որ իր համար պատվիրեմ, պատվիրել եմ, այսպիսի քորքը մաքրելու սարք, 1660 դրամ էր, ինչքան հիշում եմ, ամենամատչելինն է, ամենամատչելիններն էր, սա ավելի էժան է լինում, այդ պահին թանկություն էր սրա հետ կապված, կա սրա ավելի լավ որակները կամ իրա նասատկաներով, այս այսպես, բավականին լավ է երևաց, միացրեցի, մնում է մի հատ փորձարկեմ, հասկանամ, այսպիսի անշուք կառոպկայով է եկել։ Պատվիրել եմ շրթներկ, իմ նույն շրթներկից եմ պատվիրել, մի հատ է պատվիրել էի, լավը չէր, նույն վաճառողի մոտից պատվիրել եմ, այս սա, որ շատ գովում եմ։ Հիմա բացենք սա տեսնենք, լավն է, թե էլի լավը չէ։ Ահա։ Իմիջիայլոց երեկվա ծանրոցս, այնքան երեկ պատվիրել էի Լյուքս Վիզաժի տոնային, կարծեմ Instagram եմ գցել, դեռ չեմ գցել YouTube, շատ լավն է։ Ուրեմն սա հիմա կբացեմ ու կմիանամ ձեզ։ Կամ էլ եկեք իրար հետ բացենք։ Շատերը այս բացելու պրոցեսն էլ են նկարում կամ սիրում են նայողները նայեն։ Իմիջիայլոց Թեմուն շատ լավ կոսմետիկ միջոցներ էլ ունի, ինչ խոս։ Այս սա, որ պատվիրել եմ, շատ լավն է, արտակարգ, արտակարգ լավն է, ու սրանից էլի կպատվիրեմ, որ զապաս ունենամ, շատ-շատ լավն է։ Ես չէի պատկերացնի, որ ինքը այդքան լավն է, իսկ բաց էր երևում գույնը, բայց այո, տես, որ արտակարգ գլոս էր։ Սա էլ ա ջրիկ տարբերակը։ Ես մի բան չեմ հասկանում, ինչի են տենց անում, մեկ որակով, մեկ անորակ։ Հա։ Սա էլ ա ջրիկ։ Լավ, ինչ արած։ Իրանց մի հատ օձիվ կգրեմ, որ ինչի եք ուղարկել ջրիկ։ Սրա վերաբերյալ խոսել եմ, ասել եմ, որ շատ լավն է։ Թեպետ սա, տեսեք, չափերով էլ ա տարբերություն տալիս։ Նույն վաճառողի մոտից եմ առել, գիտեք։ Օ, սա չափսերով էլ ա փոքր։ Այ քեզ։ Դե լավ, ես նորից կպատվիրեմ հենց այս գույնը, սա ավելի բաց գույնն է։ Կարող է հենց այս բաց գույնն է, տենց խիտ։ Բայց մի հատ ես օձիվ է կգրեմ իրանց, որ չի կարելի նույն պրոդուկտը տարբեր ձև արտադրել։ Սա ջրիկ տարբերակ էր, որ չեմ տա։ Հիմա պատվիրել եմ այսենց ժելե գլոս, հետո իմ երեխա սիրտը ինչ ուզեց, այդ է պատվիրեցի ինձ ուրախացնելու համար։ Համարենք ձմեռ պապիկն ա բերել։ Այ։ Օրինակ, սա երկար ժամանակ ուզում էի պատվիրեմ ու մտածում էի, հասարակ ունեմ, ինչի պատվիրեմ, բայց շատ ճիշտ արեցի, որ պատվիրեցի։ Արի ու տես, որ շատ լավն է, շատ սիրուն է դեմքին կոնտուր անում, գույնը շատ հաջողված գույն է, բաներ կա, որ արժե էլի փորձել։ Էս ժելե գլոս ա, սա նաև կարելի է օգտագործել որպես շրթներկի թինթ։ Ուրեմն ժամկետները շատ լավն է, մինչև 29 թիվ, սրա ժամկետը մինչև 28 թիվ էր։ Հիմա Տեսեք ինչ սիրունություն մնե։ Ոյ։ Այս ինչի սենց դուրս եկավ։ Ես չի սազում։ Սենց ժելե ա ինքը։ Ոյ, ընդամենը այսքան, փաստորեն։ Ժելե ա ինքը, որպես ռումյանա և որպես գլոս։ Դենանք։ Ոչ բան չի անում։ Մի բան արա։ Դե սրա ձևն ա սենց։ Չեմ իմանում։ Իրան պիտի շատ նուրբ անես, թե չէ ժելեն կպոկվի, էդ էլ ասեմ։ Գլխի չընկա, ճիշտն ասած, լավ ու վատը։ Ոյ։ Անկեղծ բան գլխի չընկա։ Լավ, էս գնաց մի կողմ։ Միջորդը։ Միջորդը մի հատ չքնաղագեղն բան եմ պատվիրել։ Սա շատ սիրուն շրթներկ ա։ Տեսեք։ Ժամկետը մինչև 28 թիվը, ոնց որ թե հուսով եմ, հուսով եմ բան չեն արել, խալտուրաներ։ Ժամկետի հարցում էլ է, որ սենց տպված ա, դրա համար եմ ասում։ Այնտեղ չինարեն կարելի ա նայել ինչ ա գրած։ Մինչ այլ չինացիք շատ պարյադիչնի ժողովուրդ են, որ խնդիր էլ ա լինում իրանց գրում ես, ոյ, հեշտ լուծում են այդ հարցը։ Ահա։ Հեսա կտեսնեք, սա ինչ շրթներկ ա, իրան առել եմ շատ դիզայնի համար։ Հիմա տեսեք, սենց մի հատ շրթներկ ունեմ։ Բանից, Revolution-ից։ Ինքը շատ սիրուն շրթներկ ա։ Ու սենց մագնիսային։ Սենց բաներ սիրում եմ ես։ Ինչպես բոլոր աղջիկները, այնպես էլ ես։ Մի հատ նայեք ինչ գեղեցկություն ա։ Ժամկետը մինչև 28 թիվը ճիշտ էր գրված։ Այո։ Մի հատ նայեք ինչ գեղեցկություն ա։ Եվ օպպա, այս սենց ա բացվում։ Ես շատը դրա համար եմ առել իրան։ Հապ։ Ահա։ Եվ սա մեր շրթներկը։ Ինքը չգիտեմ ինչ գույն ա։ Այսպիսի գույն ա, տեսեք։ Թե սա շրթունքների վրա ինչքանով սիրուն կլինի, չգիտեմ։ Սա ես Instagram-ի համար է սիրուն վիդեոներ, ֆոտոներ կանեմ, նոր հետո կկիսվեմ ձեր հետ։ Ամեն դեպքում, եթե գույնը ինձ չսազի էլ, ես մեկը իրան ունենալու եմ իմ կոսմետիչկայում, քանզի դիզայնը արտակարգ մի բան ա։ Տեսեք։ Ինչքան գիտեմ, շանելչիկները ունեն սենց դիզայնով։ Այս գնահատում եմ 10-ից 10։ Իրա դիզայնը, փաթեթավորումը, ամեն ինչ այնքան սիրուն է, որ խոսքեր չկան ասելու։ Անկեղծ չկան խոսքեր։ Տեսեք ինչ սիրուն է։ Հաջորդը պատվիրել եմ, հա, այս հոնքերից են, հուսով եմ հեռախոսից մեջտեղը կհերիքի։ Պատվիրել եմ այսպիսի շրթներ, միշտ կար, բայց չէի պատվիրում, ոնց որ օրինակ սա։ Բայց բաներ կա, որ չես պատվիրում, չես պատվիրում, մտածել եմ, որ դա ինչ պիտի լինի, որ պարզվում է հետո նենց լավն է, որ փոշմանում ես, որ այսքան ժամանակ չես պատվիրել։ Հիմա իմիջիայլոց սա էլ է, արտակարգ լավ ռումյան է։ Հիմա մատիտը և շրթներկը իրար հետ է վաճառքի։ Ես անհամեմատ զղջված գներով եմ իրան գնել, ինձ բոնուսներ էին տվել, իրանց մեղքով սխալմունքներ էր եղել, հետո ինձ նաև տվել էին 20%-ի զեղչ։ Մի հատ մատիտը փորձեմ։ Մատիտը շատ փափուկ է։ Եթե մատիտը սազեց, թե կարծում եմ շրթներկն է կսազի։ Շրթներկն է նույն գույնն է։ Օպաս։ Հիմա կարող է ինձ ասեք, պիտի շրթներկ, մնացած բաները շատ ավելի ֆիրմաներ պատվիրել։ Հիմա ես ձեզ ասում եմ, օրինակ, սա ֆիրմա է, հայտնի, բայց իրան անգամ 500 դրամ չարժեր տալ։ L'Oréal-ի այս գլոսն էլ ընդհանրապես լավը չի, հոտը, տեքստուրան, սա էլ հոտը, տեքստուրան ընդհանրապես լավը չի, ինքը բավականին թանկ արժե։ Այնպես որ շատ հարաբերական է, այսպես։ Դիզայնը ինձ դուր չի գալիս, կարելի էր մի քիչ այս սրվակը ավելի գեղեցիկ մի բան մտածել։ Շրթներկն էլ այսպիսին է։ Գույնը ինչքանով է լավը չգիտեմ, կփորձեմ, բայց ինձ թվում է այնպիսի գույն է ունիվերսալ, 11 համարն եմ պատվիրել, որ կսազի ինձ, մատվի շրթներկ է։ Ես հետո YouTube-ի, բանի, Instagram-ի համար վիդեո կանեմ ու ձեր հետ կկիսվեմ։ Էս էլ էսպես, սիրելի հետևորդներ ջան։ Օ, սենց հեշտ է մտնում, բայց ինչի՞ տանջվեցի 5 ժամ վերևից հանելով։ Ախ դու։ Հասանք վերջինը, սա հոնքերի բան է, ներկելու տեն, թեպետ ես ունեմ հոնքերի, այսինքն աչքերի է, բայց հոնքերին շատ լավ է գնում այդ երկու գույները, BH ֆիրմայի, բայց սենց մի բան միշտ ուզեցել եմ պատվիրեմ ու չեմ պատվիրել։ Հիմա մտածեցի, ինչու չես պատվիրում, կար նաև կլոր դիզայնով, նա ավելի սիրուն էր, իզուր չպատվիրեցի։ Այսպիսի, օշլ, օշլ։ Տեսնենք, որ կողմից է բացվում, այսպիսի գույներ է, և իրա մեջ էլ ինչ-որ դարակ կա, որտեղ վրձիններն ա։ Վրձինները ոնց ա բացվում։ Այդ գտնեմ ու ցույց տամ։ Սկզբնականի համար դժվար էր բացվում։ Հիմա տեղը սովորի, սխմում ես, օպաս։ Այսպիսի թեք փափուկ վրձին, այսպիսի շատ արհեստական վրձնով, ասեմ ձեզ, լավ չի գծում։ Վրձինը բավականին լավն է և կա սենց վրձին։ Էլի թեք և սա է շրթներկի է, ճիշտն ասած։ Մի խոսքով, սրանք այսպես, մի քիչ չափսերով մեծ է, դժվար է դրվում։ Եվ սա։ Գույները իմ հասկանալով մի քիչ ոնց որ բաց է, մենակ սեռի գույնով սիրուն չի լինում, երբ որ հետը լինում է կիրպիչ, սեռին ու կիրպիչը խառնում է, շատ սիրուն է լինում, ես այդպես եմ անում։ Հիմա սա լավը կլինի, վատը կլինի, չեմ կարող ասել, պիտի փորձեմ, հետո ձեր հետ կիսվեմ։ Սա էլ այսպես։ Վերջ, այստեղ gloss-ն ա մնում, որ տատանվում եմ, պիտի տանեմ հետ ուղարկեմ։ Ամեն դեպքում երևի տանեմ, մի խոսքով հիմա ծանրոցներ ունեմ, պիտի տանեմ հետ ուղարկեմ, ես գնամ դրանք ուղարկեմ, քանի պոչտան բաց ա։ Հետո էլի վիդեոներ կանեմ։ Իսկ ժելեն ինչ որ տարօրինակ մի բան էր, չհասկացա։ Իրան կփորձեմ, կփորձարկեմ, հետո կհասկանամ ինչ եմ անում։ Վերջ։ Այսքանը, հուսով եմ օգտակար վիդեո էր։ Աղջիկները սիրում են նման վիդեոներ։ Այս մեր օշուն, այս մեր գեղեցկուհին ա, շատ գեղեցկու Լինա է։ Դա մի հատ նայեք, լյուքս դասից ոչ մի բանով չի տարբերվում, շատ-շատ սիրուն ա։ Այս գեղեցկուհին էսպես։ Այս գեղեցկուհին է, մի քիչ այդքան էլ լավ գեղեցկուհի չի, ոնց որ թե, չգիտեմ, կարող է եղանակը ցուրտ ա, ժելեն լավ չի աշխատում, բայց ոնց հասկացա, մի քիչ պիտի յուղոտ լինի, օրինակ վազելինի վրայից քսես, որ աշխատի, այդդ մի քիչ յուղոտ լինի, որ ինքը կարողանա քսի։ Տեսեք, ինքը, բայց եթե սենց գույն լինի, սիրուն ա։ Ուղղակի ես վիդեոներում տեսել եմ նաև, որ այդ ժելեն պոկվում ա, պիտի զգույշ աշխատես։ Եվ սա։ Սա էլ զարմանալի է, բայց ուղարկել են вообще, չգիտեմ, ուրիշ բան։ Այսքանը, սիրելի հետևորդներ, հուսով եմ օգտակար վիդեո էր, հետո կկիսվենք։